23-րդ Ոսկե ծիրանին տարածաշրջանային ֆիլմերի մրցութային ծրագրում 10 ֆիլմ կար, որոնցից 4-ը Քամալ Ալ-Ջաֆարիի «Հասանի հետ Գազայում», Իրենե Բարտոլոմեի «Այլ ամռան երազ», Ալեքս Բաքրիի «Հաբիբի Հուսեյնը» եւ Մոհամմեդ Համադիի «Ապահով ելքը»։ Արաբական աշխարհի մոտիվներն են՝ Պաղեստին, Կատար, Լիբանան, Լիբիա։ «Հասանի հետ Գազայում» վավերագրական ֆիլմի ռեժիսորը Քամալ Ալ-Ջաֆարին Պաղեստինում տեղացի Հասանի օգնությամբ փնտրում է իր վաղեմի ծանոթ Աբդել Ռահիմին, իսրայելական բանտերից մեկի իր խցակցին, որին հանդիպել է 1989-ին դեռահաս ժամանակ։ Ծայրահեղ լարված պայմաններում առանց որևէ ուղեցույցի Գազայի տարածքով այս զբոսանքը տեղի է ունենում 2001-ին, երկրորդ ինթիֆադայի, պաղեստինյան երկրորդ ապստամբության ժամանակ։ Ֆիլմը կարևոր արխիվային նյութ է, վերջին առկայծը մի տարածքի մասին, որտեղ այսօր անհնար է մտնել եւ որտեղից անհնար է դուրս գալ։ Ֆիլմի պատկերները միապաղաղ են, թվում է, թե շատ ավելին կարելի էր արձանագրել կատաղի բախումների պայմաններում։ Հեղինակը թերևս չի պատկերացրել, որ մի քանի տարի հետո Գազայի դռները փակվելու են ու իր վկայագրությունը լրագրողական լուրջարժեք է դառնալու։ Ալ-Ջաֆարին իր սիրողական տեսագրություններին վերադառնում է երկար տարիներ հետո ու վերածում այն ֆիլմի։ Այս անգամ չգիտենք ոչ միայն Աբդել Ռահիմի տեղը, այլև Հասանի։ Ալ-Ջաֆարիի տեսախցիկում երևացող երեխաները այսօր մոտ 30 տարեկան են կամ կլինեին այդքան։ Հաջորդը Հաբիբի Հուսեյն, ռեժիսոր Ալեքս Բաքրի։ Չի կարող Հուսեյն անունով 60-ամյա պաղեստինցի կինոմեխանիկը Beatles լսել։ Այսպես է երևի մտածում գերմանացի սպիտակամորթ Ֆրանցը, որը եկել է Պաղեստին Ջենին փախստականների ճամբարում Ալ-Զայթուն փողոցի վրա ժամանակին գործող Ջենին կինոթատրոնը վերանորոգելու։ 40 տարվա կինոմեխանիկ Հուսեյնը մանկական հրճվանքով միանում է գերմանական հասարակական կազմակերպության նախաձեռնությանը, բայց չնայած Հուսեյնի տքնաջան աշխատանքին սպիտակամորթ եվրոպացիները նրա գլուխը չեն շոյում, նույնիսկ շնորհակալագիր չեն տալիս, իսկ որպես այս կիրթ կամահրանքի բարձրակետ Ֆրանցը զարմանում է Հուսեյնի երաժշտական ճաշակի վրա։ 2016-ին Ջենին կինոթատրոնը նորից փակվեց։ Այսօր չկա նաև ֆիլմի հերոսը Հուսեյն Դարբին։ 2015-ին Իրաքի եւ Լևանտի իսլամական պետությունը գլխատեց 21 գերեվարված քրիստոնյաների, նրանց մեղքը իսլամափոխ չլինելն էր։ Դեպքերից անցել է 11 տարի, ով է հիշում նրանց, ինչպես են ապրում նրանց զավակները։ Մոհամմեդ Համադիի «Ապահով ելք» խաղարկային ֆիլմը զոհերի զավակներից մեկի Սամանի մասին է։ This is the only way to live together. Մարդկայնությունը համակեցության միակ ձևն է, անկախ կրոնից, գույնից ու մնացածից։ Ֆիլմը մարդկայնության մասին է ու բնավ թրիլեր չէ։ Այս մարդիկ վրեժի հետևից ընկած չեն, գուցե կա ճնշվածություն ու զայրույթ, բայց Սամանը խաղաղ է։ Արաբական համարտադրության ֆիլմերը էթնիկ ու կրոնական վայրագությունների մասին են, բայց սա օրինաչափ է, մենք պետք է այս մասին խոսենք, որովհետև հիմա սա է։ Երբ խնդիրները լուծվեն, մենք կփոխենք նարատիվը, թեման։ Իսկ Լիբանանում ապրող իսպանացի վավերագրող Իրենե Բարտոլոմեի «Այլ ամռան երազը» Բեյրութի մասին է նախքան 2020-ի պայթյունը։ Նախքան պայթյունը Լիբանանն արդեն լուրջ տնտեսական ճգնաժամի մեջ էր։ Մյուս կողմից էլ Քովիդն էր սկսել։ Զգացում կար, որ ինչ-որ բան այն չէ, բայց երեխաները շարունակում էին դպրոց գնալ։ Մոտալու տաղետի ահա գնացող զգացում կար, բայց ոչինչ չէր լինում։ Հեղինակի ներկայությունը ֆիլմում չի զգացվում, ռեժիսորը անգամ չի մոտենում իր նկարած օբյեկտներին, պատկերները փոխվում են դանդաղ։ Սպասումը, որ շուտով կսկսվի իրական հատվածը, չի բավարարվում։ Ֆիլմը ձոն է Բեյրութին քաղաքի սիրահարների համար։ Ոսկե ծիրանի տարբեր անվանակարգերի հաղթող ֆիլմերը կցուցադրվեն հուլիսի 20-ին Կինոյի տանը։